Բարև երիտասարդ։ Այդ չլսեցիր, թե չճանաչեցիր։ Բարև ձեզ։ Ճանաչելով բարևեցիր, թե ուղղակի շնորհքով տղա ես։ Ճանաչեցի։ Ահագին ժամանակ Անահիտին չեմ տեսել։ Ո՞ր է, ինչ անում, որտեղ ապրում։ Ես էլ երկար ժամանակ չեմ տեսել տիկին Անահիտին։ Բա դու իրավարորդը չես։ Չէ։ Բայց մեքենան ինչ ես քշում։ Ես մեքենան էլ տիկին Անահիտին է չի։ Բա ո՞ւմն է։ Վստահ եմ, որ գիտեք։ Անտրամաբանական բաներ մի ասա, եթե իմանայի, չէի հարցնի։ Դավիթինն է։ Իմ ընկեր Դավիթի։ Էլ աշխարհում մեքենա չկար, Անահիտի մեքենան առել, հա։ Այսինքն դու Դավիթի վարորդն ես հիմա։ Հա։ Բայց ո՞ւմ համար է այդ էժան ծաղկեպունջը։ Այդքան կարևոր է ձեր համար։ Ասեմ են գլխից դուրս չես եկել։ Մանավանդ իմ օգնական Վահանին ծեցելուց հետո ընդհանրապես աչքիցս ընկար։ Էն էլ ո՞ւմ համար ծեցեցիր։ Էն թեթևամիտ սպասուհու։ Ինչի դեր պետք։ Ես շտապում եմ, պետք է գնամ։ Սպասի։ Կարմիր տեղը տարա։ Կարող ա՞ չես ջոկել, որտեղ ես, ում հետ ես խոսում։ Հենց որ կասեմ գնա, այն ժամանակ կգնաս։ Աշխատանքի մեջ եմ, չեմ կարող ձեզ հետ երկար խոսել։ Առաքիչ ես աշխատում։ Կարող ա՞ Դավիթը ծաղկի սրահը բացել։ Դավիթը ես ծաղկեփնջի հետ կապ չունի։ Բա ում հետ կապ ունի։ Ում ես տանում տաս։ Ծանոթներիցս մեկին։ Ես էստեղ բոլորին լավ ճանաչում եմ։ Կոնկրետ ում։ Գներեք, էլի իրոք շտապում եմ։ Թողեք գնամ։ Հրա քեզ նենց ես պահում, ոնց որ աղջիկ երեխա ես։ Մի երկու հարց էլ տամ, լաց կլինես։ Գնա, գնա։ Չհասկացա, այսուր գնացարա, աչքիս ես ջահել են թինայի մահը ծանր ատանում, լրիվ ծնդելը։ Միլիարդատեր մարդը հազար բիզնես ու եսի մինչեր ունի, բայց բան ու գործը թողած սաղորը անկապ ֆրֆռում է իր տարածքում, ոնց հրաստ եկա դրան, հազիվ էի հանգստացել էլի։ Ելի սկսեցի ներվայնանալ, նենց էր խոսում ու իրան նենց էր պահում, ոնց որ ես քաղաքը իրանն եմ մնացածնել վարձովը տվել, աննասյուն։ Այդ աննասյունը պետք է չիմանա, որ Աննան իմ ծանոթնա։ Դավիթը ճիշտ էր ասում, Աննայիտ պետք է ուրիշ տեղ հանդիպեմ։ Ան, քանիցին ես աշխատանքդ վերջացնում։ Ժամը 9-ին, ինչի՞։ Չես կարա շուտ դուրս գաս։ Չէ, ինչի՞ համար ես հարցնում, Արման։ Ուզում եմ ուրիշ տեղ հանդիպենք։ Բայց մեկ ժամ առաջ ասացիր, որ գալիս ես խանութ։ Ահա, մտածեցի, որ այդտեղ գալիս սխալ է, աշխատելու ես չենք կարողանալ նորմալ խոսենք, արի ուրիշ տեղ հանդիպենք։ Աշխատանքից հետո տուն եմ գնալու, Արման։ Շատ հնարավոր է, որ այսօր տիկին դոնարային վիրահատեն։ Գնամ, որ մի բան պատրաստեմ, առավոտյան տանամ հիվանդանոց։ Դե որ աշխատանքդ վերջացնես, զանգի կգամ, միասին տուն կգնանք։ Արման, խմած չլինես, էլի խնդրում եմ։ Չէ, էլ տենց բան չեմ անելու, Աննա, հանգիստ եղ։ Լավ, դե կզանգեմ։ Լավ։ Թինային մոռանալու միակ հույսը Աննան է։ Աննան ինձ կօգնի դուրս գալ այս վիճակից։
Չէի ուզում հոգեբանի մոտ գնայիր։ Էդ ո՞նց ստացվեց զուրս քան երկար ժամանակ մնացիր մոտը։ Հաճելի խելացի բարիկին էր։ Պարզվեց սխալ կարծիք ունեմ հոգեբանների մասին։ Օգնեց քեզ։ Սկզբում լուր էի, հետո ես էլ չզգացի ինչպես խոսեցի, կիսվեցի, կարծես ուսերիցս ծանր բեռ ընկավ, ոնց որ 100 տարվա ծանոթներ լինեինք։ Հիմա թե դեվացել ես։ Հա, անհամեմատ թեթև եմ, կարևորը հանգիստ։ Իսկ վիրահատության մասին զրուցեցիք։ Խոսեցինք։ Եվ ինչ, ինչ որոշեցիր։ Որոշեցի, որ անիմաստ։ Ինչ։ Մամ, մամ, ժամանակ կորցնել։ Ես մի լավ նվեր եմ առնելու այդ հոգեբանի համար։ Բայց… Էլ ոչ մի բայց, մամ ջան, վիրահատությունը մի երկու ժամա տևելու, մամ, երկու ժամա տևելու, հետո մի քիչ կմնաս հիվանդանոցում, կլավանաս, նորմալ կանգնես, կգաստրում, մամ ջան, մամ… Դավիթ, լրիշ։ Լավ, մամ ջան, հասա։ Ուզում եմ Մարիամին տեսնեմ։ Ինչ ուզում ես կանեմ, հասա։ Հա, ուզում եմ Մարիամին տեսնեմ, ու Անիին էլ, անընդհատ մոռանում եմ, որ երկուսն են։ Անունը տվեցիր։ Մարիամս է։ Զանգեցա։ Հա, աղջիկս։ Որտեղ ես, պապ։ Հիվանդանոցում տատիկին եմ բերել, որ վիրահատեն։ Ինչո՞ւ է, որ համաձայնվել է։ Ասա, որ ուզում եմ տեսնեմ։ Իսկ դու որտեղ ես, դպրոցում ես։ Ես դպրոցում եմ, իսկ Անիին աներիտը տուն տարավ։ Միայն Անի։ Անին իրեն լավ չպահեց ու փախավ։ Անիին էլ դե ստիպված գնաց նրա հետևից, ես էլ մնացի, որ երեխեքի հետ պարապեմ։ Եվան մոտը տա։ Մոտս չի, բայց դպրոցում է։ Ուրեմն Եվային գտիր, միասին եկեք հիվանդանոց, տատիկ ուզում է քեզ տեսնի։ Պապ, կզանգես Անիին, հարցնես, թե որտեղ են։ Ես զանգում եմ Անիին ու Անին, ոչ մեկ չի վերցնում։ Լավ, ես կզանգեմ։ Գալիս են։ Գալիս են։ Դե պատասխան իր Անահիտ։ Երկու օր է հանդիպելու համար ինձ հանգիր չես տալիս, իսկ հիմա զանգերիս չես պատասխանում։ Ինչլավա չէ գնացել ընկեր Անտոնյան։ Հայրիկդ գալու է քեզ տանիտում։ Հայրիկս հիվանդանոցում է տատիկիս մոտ։ Ասես, որ միասին գնանք հիվանդանոց։ Ախր, մի փոքր սպասիր, հասկանամ, միասին ենք գնալու, թե ոչ։ Չէ, չի պատասխանում։ Անահիտին եք զանգում։ Ահա։ Ես էլ զանգում եմ, ոչ մեկ չի վերցնում, ոչ Անին, ոչ էլ Անահիտը։ Ասում ես հայրիկը տե ասել միասին գնանք հիվանդանոց։ Հա, բայց ձեզ հարմար չի։ Չեմ, արդեն հարմար է։ Գնացինք։ Գնացինք։ Անի անկարգություն մի արա կանգնի։ Անի, որ բռնել եմ, ձեռքս չես բռնելու։ Ես տուն չեմ գալու։ Անի, Անի, փողոցը չանցնես, Անի։ Փողոցը չանցնես, Անի։ Անի, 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 հանգարս փողոցը չանցնես, Անի։ Come on.
Անին էլ չի պատասխանում։ Չէ։ Անահիտը պատժել է։ Հա, պատժել է ու ձեռքից վերցրել է հեռախոսը։ Բայց Անահիտը ինչի՞ չի պատասխանում։ Չգիտեմ, երևի նեղացել է։ Ախր ես քեզ ասում եմ, չէ՞ թողես։ Երկուսից մեկին ընտրես, իսկ մյուսին հաջողություն ասես։ Պարոն ջան, մի ժամ։ Արման, որտեղ ես։ Կարող ես շտապ գնալ Անահիտին տուն։ Դե զանգում եմ, չի պատասխանում։ Լավ, կապի մեջ։ Հիմա ում ես զանգում։ Մարիամին։ Հավալես։ Կտար Եվային։ Չէ, չէ, զանգում եմ, չի պատասխանում։ Արմանին եմ ուղարկել նրանց տուն։ Լավ, երկար չեմ կարող խոսել։ Գասնիկ զանգի ինձ։ Լավ։ Հարցից չպատասխանեցիր։ Վիճել ես Անահիտի հետ։ Ադեն, նման մի բան։ Պարզ է, վիրավորված ու նեղացած։ Անահիտը չի ընդունում այն հանգամանքը, որ ես ուրիշ կնոջ հետ եմ ուզում կյանքս կապել։ Անին ուզում է ապրի ձեր տանը։ Քեզ հետ ու Մարիամի հետ։ Իսկ Անահիտը վախենում է, որ կորցնի իր աղջիկը։ Ես նրան էլ եմ հասկանում։ Հեշտ չի։ Դժվարը տղես, դժվարը քեզ համար։ Ոնց վախեցա Անը։ Էլ նման բան չանես անիճան, խնդրում եմ, չանես անիճան։ Մամբա, հիմա ինչ են լինելու, ոնց ենք մենք ապրելու։ Ամեն ինչ քեզ ինձ է կախված անիճան։ Մամ, ես գիտեմ, որ դու չես ուզում, որ ես ապրեմ Մարիամենց հետ, բայց ես եմ շատ ուզում։ Անիճան, ես առանց քեզ չեմ կարող ապրել անիճան։ Ընդամենը մի քանի օր մենակ ունեցի տանը, ինձ թվաց թե կխելագրապեմ։ Մամ, ես չեմ հասկանում, ինչի Դավիթը չի ուզում քեզ հետ ամուսնանալ, ինչով է Եվան այդքան քեզանից լավը։ Չգիտեմ, Մարիս։ Մամ, արի գնանք Մարիամենց տուն ու դու Դավիթի հետ խոսաս։ Անի ջան, դու փոքր ես, երեխա ես, բալես, դա քո լուծելու հարցը չի։ Իմ լուծելու հարցը չի, դու չես կարող այդ հարցը լուծել, բա ո՞նց է լուծվելու։ Չգիտեմ, ես կզանգեմ Եվային, փորձեմ հետը խոսել, կխնդրեմ, որ ինձ հասկանա։ Մամ, դու ոչ թե Եվայի հետ պետք է խոսես, այլ Դավիթի։ Խոսել եմ արդեն Դավիթի հետ, բանես, անուքը։ Ուրեմն ես կխոսեմ, չէ որ նա իմ հայրիկն է, և նա ինձ շատ է սիրում։ Բանես, Դավիթին դուր չի գա, որ դու խառնվես մեծերի գործերը։ Մամ, դա գործ չի, դա մեր կյանքն է։ Ու դրանից կախված է քո ապագան։ Եթե խոսես Դավիթի հետ, ոչինչ չստացվի, Դավիթը ամուսնանա Եվայի հետ, ինձ մենակ կթողնես։ Արի չշտապենք, մամ, ես Դավիթի հետ կխոսեմ, հետո նոր ամեն ինչ կորոշենք, լավ։ Մամ, մի լացի։ Մամ, ես Դավիթին կհամոզեմ, որ մենք բոլորս միասին ապրենք։ Արի գնանք ես տեղից, արի։ Անահիտին ստանը մարդ չկար Դավիթ։ Արման ջան, կարող ես այդ տեղն անել։ Խնդիր չկա, ինչքան պետքա կսպասեմ, հենց Անահիտին կանք կզանգեմ։ Ապրես Արման, իրենց ստանը չեն։ Կարողա ձեր տուն են գնացել։ Հնարավոր է,
Բայց ինձ ավելի շատ անհանգստացնում է, թե ինչի հեռախոս ինչ են պատասխանում։ Մարիամը քեզ ասել էր, չէ՞, որ Անին մորը զայրացրել է, նա էլ կարծում եմ հիմա դաստիարակում է, ճառակարդում։ Մարիամին եկան։ Բարև տատ ջան։ Կթողես վաճեմ։ Այդ ինչ հարց է, տատ։ Դու երբ ուզում ես, ինձ կարող ես համբուրել։ Մենք մի անգամ շփվել ենք։ Բայց այն ժամանակ ես չէի։ Հիմա ամեն ինչ ուրիշ է։ Հիմա կարող են երկար զրուցել, նույնիսկ մտերմանալ։ Իսկ հիմա ձեզ ինչպես եք զգում տիկին դանարը։ Մեկ լավ, մեկ վատ։ Բայց ամենակարևորը, որ Դավիթի ջանքերի շնորհիվ վճռական որոշում կայացրեցի վիրահատվել։ Ամեն բան լավ կլինի։ Ես վստահ եմ։ Հա։ Իհարկե, կարևորը տրամադրվածությունն է։ Կվիրահատվեք ու այլևս խնդիրներ չեն լինի։ Իզուր չի, որ սկսում եմ սիրել քեզ։ Ու իզուր չի, պետք ասեմ, որ Դավիթս էլ է շատ սիրում։ Մամ, դու Մարիամի հետ խոսի, ես եվ այ հետ։ Ավելի բան ասեցի, լավ արեցի։ Ոնց էի կարոտել քեզ։ Տատ, որ քեզ այսօր վիրահատեն, երբ են դուրս գրելու։ Բժիշկն ասել է մի քանի օրից, բայց կոնկրետ երբ չգիտեմ։ Երևի որ քեզ լավ զգաս այդ ժամանակ։ Մարա, գիտես ես քեզ ոնց եմ կարոտում։ Անպայման ուզում էի քեզ տեսնել նոր գնահի վիրահատության։ Ես էլ քեզ էի շատ կարոտել, տատ ջան։ Հրաշքս, դարի մոտս։ Գիտեի, որ Սեդայի մոտ է իր գալու, դրա համար էլ խնդրեցի, որ Մարիամին հետը բերես։ Դավիթ, ես ինձ շատ վատ եմ զգում երեք ասացներիս համար, խնդրում եմ ներիր ինձ։ Զարյացած ժամանակ ինձ վիրավորիր, բայց ոչ աղջիկներիս, ոչ էլ մորս, ոչ մի բան միասը։ Մարիամին զանգեցի, ասաց, որ Անահիտը դպրոց է եկել ու զայրացել է Անիի վրա։ Դու գիտես ինչի համար։ Գիտեմ։ Մենք բոլորս դասարանում էինք, որ նա ներս մտավ։ Բա Անահիտը դասարանում ինչի էր մտել։ Դավիթ, իրականում Անահիտն արդեն երկու օր է ուզում է հանդիպել ինձ հետ։ Երեք չստացվեց, որովհետև Սեդային բերեցի հիվանդանոց։ Այսօր չէր դիմացել ու դասարան էր բարձրացել։ Վիճել եք։ Վիճել ենք։ Լավ էր, մնացած աշակերտները դասարանում չէին։ Ես ախր մի քանի անգամ խնդրել եմ այդ կնոջը, հանկարծ դպրոց չգա։ Ու ինչ էր ասում։ Սկզբում Անին ինձ զայրացրեց, հետո մայրը ներս մտավ ու սկսվեց։ Անին ու Անահիտը զանգերը չեն պատասխանում։ Արմանին ուղարկեցի, ասաց, որ տանը չեն։ Դու չգիտես ուր կարող են լինել։ Ես էլ եմ այդ կնոջը զանգահարում, բայց չի պատասխանում։ Դու ինչ ես զանգում։ Որ հանդիպենք։ Եվա, այդքանից հետո ուզում ես այդ կնոջը հանդիպել։ Ես չեմ ուզում, նա է ուզում ինձ հետ հանդիպել։ Ես էլ հասկացա, որ չհանդիպեմ, ինձ չի թողնելու հանգիստ։ Նրա հետ հանդիպելու միտքը գլխից տանիր։ Իսկ եթե հաջորդ անգամ բոլոր աշակերտների ներկայությամբ… Չի լինի, չի կրկնվի, ես հետը կխոսեմ և այլևս նման բան չի լինի։ Դավիթ, ես էլ կարող եմ նրա հետ խոսել։ Եվ ասում պետք չի։ Լավ, ես գնամ տեսնեմ Սեդան ինչպես է։ Գնա։ Անահիտն արդեն անցնում է բոլոր թույլատրելի սահմանները։ Մորս վիրահատությունից հետո անպայման կխոսեմ հետը։ Վերջնականապես կբացատրեմ, որ մտքից հանի ինձ հետ լինելու հույսերը, փաստորեն դրա համար չի պատասխանում զանգերիս։ Չի ուզում հետս խոսի, երեխուն էլ չի թողնում զանգերիս պատասխանի։
Չես կարող ամին հեռացնել մեզանից, Անահիտ, չես կարող։ Գոնե այսօր Մարիամ ես տուն մի գնա, բարոս, կլինի։ Մամամ, հերիք ասես, մեկա չեմ գալու։ Ես ինձ լավ չեմ զգում, արևս, խնդրում եմ, Մարի այսօր մեր տուն գնանք, լավ։ Մամա, դու մեր տունը նվիրել ես քո քերուն, նենց որ էդ էլ մեր տունը չի։ Իսկ երբ ենք գնալու այն տունը, որտեղ ապրում ենք։ Երբ եք։ Անի, քեզ համար միևնույն է, թե ինձ հետ ինչ կլինի։ Մարիամն ու Դավիթը զանգել են, ես էլ չեմ նկատել։ Անի, գոնե երկու րոպե կարող ես ինձ ուշադրություն դարձնել։ Ալո, Մարիամ։ Հա, կներ, ես չեմ նկատել։ Դու հիմա տանն ես։ Բա որտեղ ես։ Հիվանդանոցում։ Հիվանդանոցում ինչ գործ ունես։ Ո՞նց։ Երբ։ Դավիթ, նասում։ Լավ, հիմա կգամ։ Դավիթն ու Մարիամը հիմա հիվանդանոցում են։ Տատիկին պետքա վիրահատեն, իսկ Դավիթ ասաց, որ դու ինձ տանես նրանց մոտ։ Իսկ ինչ ա եղել տատիկին։ Չգիտեմ, արի գնանք, մամ։ Որ հիվանդանոցում են։ Չիմացա։ Դե նորից զանգի, իմացի։ Լավ։ Հիմա Դավիթն այստեղ է։ Հա, եթե ուզում ես շնորհակալություն հայտնել, կարող եմ կանչել։ Վստահ եմ, որ դու հայտնել ես արդեն։ Ես ու դու մեկ չենք։ Դավիթի շնորհիվ դու շատ շուտով ոտքի ես կանգնելու ու քայլ ես։ Քո շնորհակալություն հայտնելը շատ ավելի կարևոր է։ Դու անձամբ կարող ես նրանց շնորհակալություն հայտնել։ Դու վերջը չես ուզում հասկանալ, որ Դավիթը իսկապես քեզ համար շատ բան է արել։ Սխալվում ես, Եվա։ Ես պարզապես չեմ կարողանում մոռանալ որդուս սպանության հետ կապված խիստ կասկածելի պատմությունը։ Այսինքն, եթե դու Դավիթին պատահաբար հանդիպես, խոսելու ես այդ մասին։ Ուհ։ Հաստատ կխոսեմ։ Իհարկե կխոսեմ։ Ի վերջո ես նրան պետք է տամ ինձ տանջող հարցերը և նրա աչքերի մեջ նայեմ պատասխանները լսելիս։ Ուրեմն ավելի լավ կլինի, դուք ընդհանրապես չհանդիպեք։ Իսկ դու չես կարծում, որ նա կարող է այնպիսի պատասխան տալ, որ ես ընդհանրապես էլ չկասկածեմ նրան։ Իսկ ես վստահ եմ, որ նրա պատասխանները քեզ չեն հետաքրքրում։ Դու պարզապես ցանկանում ես քո մեղադրական հարցերով ցավեցնես նրան։ Եվա, մի պա քեզ իմ տեղը պատկերացրու։ Դու հանդիպում ես երկու անգամ սպանության համար դատապարտված մեկին, ով միակ մարդն է եղել որդուդ կողքին նրա սպանության ժամանակ։ Ախր ամբողջ խնդիրը նրանում է, որ Դավիթը միակը չի եղել։ Ես քեզ բազմիցս պատմել եմ ինչ է կատարվել այնտեղ։ Եթե դու այնտեղ լինեիր, կհավատայի, բայց դա Դավիթն է քեզ ասել դրա։ Ես քո շնորհակալությունը կփոխանցեմ Դավիթին, կարիք չկա, որ դու ասես։ Արդեն հաշտվել եք, հա։ Այո։ Տեսար ապագաս կեսուրիդ։ Տեսա ապագաս կեսուրիս։ Բավարարված ես նախկին սկեսուր։ Ամուսնությունից հետո նրան էլ ես մամա ասելու։ Այո, բնականաբար։ Լաց լինելու բան է ասում, բայց ճիճաղում է։ Լավ, վերջացրու, հա։ Ժիշիրի հետ խոսեցի, ասեցի, որ կես ժամից պատրաստ կլինես վիրահատությանը։ Կհասնեմ Անիին տեսնել։ Վիրահատությունից հետո կտեսնես Անիին, մամ ջան։ Չէ, մինչև չտեսնեմ, չեմ վիրահատվի։ Ինպիսի տպավորությունը, որ հրաժեշտ ես տալիս թորնիկներին։ Մի քանի ժամ կտևի ընդամենը վիրահատությունը, կապակինվես ու երբ ուզենաս Անիին կտեսնես։ Եթե հոգեբանի շնորհիվ
համաձայնվեց եւ իրահատվելու, դա դեռ չի նշանակում, որ ռիսկային գործոն չկա։ Մամ ջան, իսկ ես կարծում եի, որ այդ մասին էլ չես մտածում։ Զանգերյանին իմացել երբ է գալիս։ Լավ։ Ես կողոթեմ քեզ, համար տատ։ Աստված պապիկին կխնդրեմ, որ քո վիրահատությունը լավ անցնի։ Աստված պապիկին ինձ իզուր չի ուղարկել ես ցավը։ Սա պատիժ է իմարած մեղքերի համար։ Չէ, տատ, դու անկեղծ ծղճացել ես, ուրեմն էլ Աստված պապիկը քեզ չի պատժի։ Մարեմ ջան, եթե վիրահատությունից հետո չարտանա, Չէ, տատ, մի ասա այդպիսի բաներ։ Թող խոսեմ, մինչև վերջ լսիր։ Եթե չարտնանամ, դու բոլորին պատմիր իմ մասին ու իմ առածներին։ Դու դեռ երկար ես ապրելու, տատ։ Մարիամ, եթե չարտնանամ, բոլորին կպատմես իմ մասին։ Թող իմանան, ինչ կարող ալինի այն մարդկանց հետ, որոնք չարանում են իրենց չստացված կյանքի պատճառով ու գործում մեղքեր, հասկացա՞ր։ Դու չես հավատում, որ մենք քեզ ներել ենք։ Մարիամ ջան, ներիր, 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 որ քեզ ցավ եմ պատճառել, Մարիամ, լսում ես, լսում ես, ներիր ինձ, խնդրում եմ, ներիր, Մարիամ, ես գիտեմ, որ քեզ համար դժվար է, տանջվել է շատ, ես տանջվել, ես քեզ շատ եմ տանջել, բայց դու ինձ ներիր, ներիր, Մարիամ ջան, ես քեզ ցավ եմ պատճառել, ներիր, բարես, ներիր, տատ, դու չես հավատում, որ մենք քեզ ներել ենք։ Մի անգամ պապատ գիտես ինչ ասեց, ասեց, լավ կլիներ, որ Մարիամս մանկատանը մեծանար, ես շատ սայրացա, շատ, սկզբից, հետո հասկացա, էտ ուրեմ հասրել, հարազատ որդուս, որ նման բանային ձասում։ Տատ, միշտ չէր, որ դու վատնեիր, մեկ-մեկ դու լավնեիր, այդ ժամանակ ես քեզ շատ էի սիրում, ուղղակի չէի ասում։ Մեկ-մեկ, Մարիամ, ինչ լավն ես դու, հրաշքս, մեկ-մեկ էդ կանից հետո, ներիր, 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 Մարիամ ջան, կանցս անկրկնելիս։ Տատ, մենք տենց բան խնդրում եմ։ Աստրու տենց անին է ստեղ չլում եմ։ Մամ, մամ։ Մի խանգրին եմ չանգիստով, ներին մարը։ Մամ ջան, մամ, մամ, մամ ջան, մտա։ Եթե պատրաստ չես, ասա հետաձգենք վիրահատությունը։ Պետք չի։ Դու արդեն պայմանավորվել ես բժշկի հետ։ Ուրիշ բաների մասին մի մտածիր։ Կվիրահատվես, երբ որ պատրաստ կլինես։
Պատրաստ եմ, պատրաստ եմ։ Մամ, ինձ նայի, ինձ նայի, մամ։ Հերիկա կեզ տանջես, հերիկա, մամ ջան։ Մարյամը վաղուց կեզ ներելա, կեզ շատ ասիրում, մամ, մամ։ Այն նկարը որ թողել էի, տվել ես Մարյամին։ Չէ, կվերադարձնեմ քեզ, դու կտաս։ Կապ չունի, ով կդառնա քո երկրորդ կինը։ Մարյամի մոր նկարը վերադարձրու իրեն, լսեցիր։ Լսեցի, մամ ջան։ Մամ ջան, արի գնա լվացվի։ Շուտով Անին կգա։ Արի գնանք լվացվի։ Լավ, մաքրի արդյունքներդ։ Չմոռանաս, ինչ ասեցի։ Չեմ մոռանա, մամ ջան։ Չեմ մոռանա։ Լսեցի, չեմ մոռանա։ Հիմա արի գնանք լվացվի։ Արի գնանք, մաքրի արդյունքներդ։ Մարեմ ջան, տատիկի դարդան վերահատում են։ Չէ, պապան ու տատիկը ինչ վերտեղ գնացին, հեսա կգան։ Իսկ դու խոսեցիր Անիի հետ։ Հա, ասաց, որ ստեղ է գալու, հեսա կհասնի։ Արմանն է բերելու։ Չէ, Անահիտը։ Սեդա տատիկը ո՞նց է։ Սեդա տատիկը լավ է։ Ուզում ես պապային պատմեմ, թե այսօր ինչ է կատարվել մեր դասարանում։ Մարամ ջան, Դավիթն արդեն գիտի։ Դու ես պատմել, թե Անահիտը։ Ես եմ պատմել։ Մարամ ջան, իսկ Անին ո՞նց ցանկությամբ է գալիս այստեղ։ Տատիկի, տատիկն ասեց, մինչև Անին չկա, վիրահատության չի գնալու։ Հիմա Դավիթն ու տատիկը տիչել են, որ Անին տեսնեն։ Տատիկը հուզվեց ու գնաց, պապան էլ գնաց, որ նրան հանգստացնի։ Տատիկը ինչու հուզվեց։ Նա նորից ինձանից ներողություն էր խնդրում։ Տատիկը մտածում է, որ վիրահատությունից հետո չի արթնանալու։ Բայց Դավիթն ասաց, որ հոգեբանը վստահություն է ներշնչել տատիկիդ։ Ես էլ այդպես գիտեի, բայց… Իսկ դու խոսել ես տատիկիդ հետ։ Փորձել ես մխիթ հարել, ոգևորել։ Ես վստահ եմ հիմա, քո խոսքը նրա համար շատ կարևոր է։ Փորձեցի, բայց երևի թե լավ չստացվեց։ Նորից կփորձես, անպայման կփորձես։ Ես վստահ եմ, քեզ մոտ կստացվի։ Մարիամ, մամ։ Սրանով մեղքերս չեմ կարող քավել, բայց խնդրում եմ, որ վերցնես։ Պաստորեն, դու դեռ հիշում ես, ինչ տեղեկներան ինձ դուր գալիս։ Չէ, ես պատահական եմ գնել։ Կատակ արեցի,
Ո՞նց կարող եմ մոռանալ, թե ինչ ծաղիկներ ես սիրում։ Ես նույնիսկ հիշում եմ, թե դու ինչ գիրք ես սիրում, որն է քո սիրած գույնը։ Ինչ մնաց մոռանալի, թե ծաղիկները որն է։ Հաճելի է, շնորհակալ եմ ծաղիկների համար։ Ո՞ր են գնում։ Տուն։ Հաստատ։ Հաստատ։ Ուղղակի մտածում էի լավ եղանակա։ Արման, տուն ենք գնում։ Ոնց կուզես։